Բարև ձեզ սիրելի հայրենակիցներ, Անտիֆեյքի հետ մենք ձեզ ներկայացնում ենք Ղազարյան versus Ղազարյան նախագծի հերթական թողարկումը։ Հերթական թողարկում մեր հերթական հյուրով։ Կարծես թե Վահագն Ալեքսանյանը Պետրոս Ղազարյանից զուգընկերն է դարձել կամ գոնե աշխատանքային գործընկերը։ Չկա այլևս ամիս, որ նա չհյուրընկալվի Պետրոս Ղազարյանին, հետևաբար մենք նրան բերման ենք ենթարկում նաև Անտիֆեյքի YouTube-յան տաղավար։ Բաժանորդագրվեք Անտիֆեյքի YouTube-յան ալիքին, հավանեք տարածեք այս տեսանյութը, թողեք ձեր մեկնաբանությունները, is donation alerts, Patreon, Super Chat, բանկային փոխանցումներով օգնեք Անտիֆեյքի թիմին այս եւ մյուս նախագծերը թողարկելու համար։ Բարի երեկո սիրելի հեռուստադիտողներ, մենք շարունակում ենք հետևել կարևորագույն իրադարձություններին։ Այսօր մենք կզրուցենք ազգային ժողովի քաղաքացիական պայմանագիր խմբակցության падգամավոր Վահագն Ալեքսանյանի հետ։ Բարի երեկո, պարոն Ալեքսանյան, շնորհակալություն հրավեր ընդունելու համար։ Եվ մեր հյուրը Էդգար Ղազարյանն է։ Բարև ձեզ, պարոն։ Պետրոս գնա քիթ հետ մաքրի արի։ Կաթողիկոսը ունի երեխա եւ նա պետք է հեռանա։ Սա ծրագիրը կոչը, որովհետև եկեղեցականներ եւ ընդդիմախոսները ասում են, որ վարչապետը նման լիազորություն կաթողիկոս փոխելու չունի։ Հետևաբար այդ պետք են ում ուղղված բոլոր հայ առաքելական եկեղեցու բոլոր հավատավոր հետևորդներին ուղղված։ Ինչ վերաբերում այն հարցին, թե ինչ է սա process է։ Բայց դու ինչ կապ ունեք հայ առաքելական եկեղեցու հետևորդների հետ։ Վաղ կյանքում այդ մի անգամ եկեղեցի պատարագի մասնակցած կաս, ինչ որ մի եկեղեցական արարողության սկզբից մինչև վերջ մասնակցած, հոգի հաղորդություն ունեցած կաս թե չկաս։ Ինչ կապ ունես դու հայաստանյաց առաքելական եկեղեցու եւ նրա հետևորդների հետ։ Աշխարհում հազար ձևի եկեղեցիներ կան։ Ձերը ո՞րն է։ Կովկասի մահմեդականների այդ ինչ է կոչվում այդ ձեր բանը, որ կա Փաշազադեն։ Ձերը որ այդ մենք դրա հետ օրինակ կա, մենք սկի Վահագ ջան, մի անգամ հարցրել եք ձեր Փաշազադեն երեխա ունի, չունի, ինչով է զբաղվում, դուք եք ձեր թուրքերն են, ձեր Փաշազադենա, ձեր հավատքնա, ձեր ամեն ինչնա։ Դու մենք ձեր գործերին չենք խառնում, ձեր կրոնին չենք խառնում, ոչ դուք մերի հետ ընչեք խառնում, ինչ գործ ունեք դուք մերի հետ, հան։ Բացահայտվել է, որ հայաստանյաց առաքելական եկեղեցու կաթողիկոսը Գարեգին Բ-ն խախտել է ուսակրոնության ուխտը։ Դա փաստ չի, իրանք չեն ընդունում։ Չէ, դա փաստ է։ Իրանք ասում են դա պիղծ հարց է, մենք չենք պատասխանի։ Չէ, այսինքն որ ասում եք փաստ է, ինչից եք իմանում որ փաստ է։ Ցանկացած մարդու անձնական կյանքի վերաբերյալ տեղեկություններ ճշտելը բարձրել է սահմանադրության խախտում է։ Որևէ մեկը չի կարող ասի, որ նման դա հետհյուրանք է, դա փաստ չի։ Հիմա ասենք օրինակ մեկը ասի, որ քո հերը թուրք է։ Չէ, Իջևանի թուրք է, չէ՞ դու այդ թվերին, որ Իջևանում եղել ես, մի հատ թուրք եկե, իջարե թողի գնաց է։ Ոչ տեղը գիտենք, ոչ բանը գիտենք։ Հիմա ասենք թե մեկը լի ասի, օրինակ ես, եթե որևէ մեկը նման բան ասի, Վահագ Ալեքսանյանի հերը թուրք է, դա կարելի է անցալել որպես ասենք կասկած, բայց ասողինը պիտի ասես քո ինչ գործն է ախպեր։ Քո ինչ գործն է մարդու հերը հայ է, թուրք է, ինչ է, ունի, չունի։ Որտե անձնական տեղեկություն է, չէ՞ հիմա մեկի հերն է թուրք էլ, ինչ կա դրա մեջ։ Մանավանդ որ այտենց խառը պատմություններ է, բայց դա ինչ իրավունք ունի որևէ մեկը ասել։ Բայց եթե որևէ մեկը քո պարագայում դա իրավունք չունի ասելու։ Դու որտուց ունես իրավունք ուրիշի մասին ասելու։ Կներեք ինձ, եկեք մենք մեզ ապուշի տեղ չդնենք, որտեղ երբ որ մարդուն ուղիղ հարց ես տալու, այդ ուղիղ հարցին ինչ ասես հնչում է բացի բուն, այո կամ ոչ պատասխանից, դա նշանակում է, որ այդ հարցի պատասխանը մաքսիմալ տհաճ է այդ պատասխանողի համար։ Վահագ ջան, հիմա իսկ ասես, որ մենք քեզ ապուշի տեղ չդնենք։ Ինչի տեղ դնենք։ Մատ ինձ ասա, էլ արդեն երկրորդ անգամ ես դու ասում, որ քեզ մենք պիտի դնենք ապուշի տեղ կամ չդնենք ապուշի տեղ։ Բայց ինչի տեղ դնենք մենք քեզ։ Կարաս մատ այնց վերջնական մենք ասես իմանանք, հիմա դու վերջը ապուշ ես թե ապուշ չես։ Մատ հստակություն կարանք մտցնենք, այդ հերոյանքներին վերջ տրվել, մատ հերքի։ Վաղ ջան, մատ խնդրում եմ հերքի։ Ինչ որ մի ձևի ասա, որ դու ապուշ ես կամ մի ձևի փաստաթուղթ բան մի տեղից բեր, ասա ցույց տու դնթ բան, ասա որ դու ապուշ չես, որովհետև կարող է շատ մարդկանց մոտ կարծիք կա, որ դու ապուշ թուրք ես։ Բայց պիտի հաստատվի կամ հերքվի, չէ՞ վերջ այդ ամեն ինչը։
բացահայտվել է, որ հայ առաքելական եկեղեցու կաթողիկոսը Գարեգին բն խախտել է կուսակրոնության ուխտը, այդ փաստի բերումով նա չէր կարող ընտրվել դառնալ եպիսկոպոս, հետո արքեպիսկոպոս, հետևաբար նաև կաթողիկոս եւ հիմա փաստացի կաթողիկոս չի։ Բայց Վահագ ջան, նայ, հիմա ասենք, եթե քո հերն էլ բանը հերկված չի կամ հաստատված չի, ասենք եղել է ենթադրենք Ռամիլ Հուսեյնով, չէ՞, պայմանական եմ ասում, անկախ չէ՞ ասի մանգնես թղթերի մեջից Facebook-ում բանում, Instagram-ում Ռամիլ Հուսեյնով մանգաս էթաս կբնես պապա, չէ, պայմանական եմ ասում, ասենք Ռամիլ Հուսեյնով, կամ ասենք Նիկոլն ասում է, որ մթում իր հերն է Աբուլֆազել Չիբե կամ Ալաշուքյուր Փաշազադեն, պետք չի դրա վրա ասենք Բա եթե այտենց է, ուրեմն, եթե դու ադրբեջանցի ես, մեր ընտրական օրենսգիրքն էլ ասում է, որ ազգային փոքրամասնություններին քվոտա է տրվում։ Ադրբեջանական փոքրամասնություն Հայաստանում չկա, ընտրական օրենսգիրք իրանց քվոտա չի տալի։ Բայց դու եկում դու ո՞րց ես եկել դարեփա։ Առանց քվոտայի հենց ուղղակի, կարա այտենց լինի։ Ասենք ուղղակի, բայց այդ դեպքում հայերը չէին, բայց եթե իմանային, որ այտենց բան կա, չէին ընտրի, կարողա չընտրեին։ Գոնե 18 թվին էլ այն ժամանակ հələ շատ բան չգիտեին ժողովուրդը ձեր մասին։ Նա ունի անհամատեղելիություն։ Չի կարող ոչ կուսակրոնը լինել հայաստանյաց առաքելական եկեղեցու կաթողիկոս։ Հետո պետք է ձևավորվի հայ առաքելական եկեղեցու հավատավորների կողմից ինչ որ հանձնաժողով կամ ինչ որ խումբ։ Դա ժողովն է, որ կարող է հեռացնել։ Պարտադիր չի, որը կազատի հայ առաքելական եկեղեցու վեհարանը ուխտադրժությունից եւ սրբապղծությունից պետք է ընտրվի նոր հոգեվոր առաջնորդ, որը կհամապատասխանի հայաստանյաց առաքելական եկեղեցու արժեքներին։ Եվ որն է Պետրոս, իսկ միգուցե Վահագ ստեղծվի Հայաստանի քաղաք, այդ ինչ որ ասում ես լրիվ անօրինականություն է, որովհետեւ եւ կրոնական կազմակերպությունների մասին օրենքով եւ սահմանադրությունը եւ նաև Հայաստանյաց եկեղեցու եւ Հայաստանի Հանրապետության փոխհարաբերությունների մասին օրենքը դա թույլ չի տա։ Իսկ եթե Հայաստանի քաղաքացիներից մի հատ խումբ ստեղծվի ու կառավարությունը ու ազգային ժողովը մաքրվի ուխտադրուժներից, այսինքն դուք խոստում եք տվել ժողովրդին, որ պիտի խոստումները կատարեք, չեք կատարել, այդ բոլոր օրենքներով, սահմանադրությամբ, օրենքներով, բոլորը միգուցե ձեզ մաքրենք այդ սրբապիղծ դավաճան, սուտասան, խաբեբան շարլատաններից։ Էդի որ մաքրենք, արդեն հասարակական կյանքն էլ կմաքրվի, արդեն եկեղեցին կմնա իր տեղում, պետությունը կմնա իր տեղում, բանակը կմնա իր տեղում, դիվանագիտությունը իր ամեն ինչը կմնա, տնտեսությունն էլ իր տեղում։ Բայց ձեզնից մաքրենք, էլի, որովհետև քանի դուք չեք եկե մխտռե, կեղտոտե, հարամե մեր կյանքը, լավ վատ ապրում էինք, էլի, բայց ձեզնից մաքրենք, Վահագ։ Այն վարչապետից, ով որ իր խոստումները չի կատարում, այն դավաճանց սրիկա շարլատաններից, ովքեր այս պայմաններում իրան հələ աջակցում են։ Իրանք ասում են մենք հավատարիմ ենք կաթողիկոսին։ Իրենք չեն անում, դա պետք է անի հայ առաքելական եկեղեցու հավատավոր ժողովուրդը, հավատավոր ժողովուրդ ինչպես է դա անում։ Սիրով։ Միայն ու միայն սիրով եւ առանց բռնության։ Եկեք այն որ ասում եք ձեր չեն կառնում, ձեր չեն կառնում միանշանակ սիրով եւ առանց բռնության։ Չէ, ձեր առնելը չի Պետրոս։ Մարդ ասած ապուշի տեղ դնելն է, այսինքն ասա, լավ Վահագ, հիմա դու քեզ նորից էլի ապուշի տեղ ես դնում արա։ Տես պիտա, իրանը ապուշն է։ Մարդ ասում է, էլի գոնե իր դեպքում իր ասածները օգտագործի Պետրոս։ Ձևը ինչպես։ Այնպես ինչպես որ դա կլինի։ Եվ նոր հոգևոր առաջնորդն էլ իր հերթին պետք է անցնի բարեվարկության, շատ հստակ ստուգում եւ իր ամեն ինչով պետք է համապատասխանի հայաստանյաց առաքելական եկեղեցու առաջնորդի իրական կերպարին եւ արժեքներին։ Վահագ, այդ որ ասում ես բարեվարկության ստուգում, կարաս մի հատ քո օրինակի վրա ցույց տաս թե այդ բարեվարկությունը ոնց է ստուգում։ Օրինակ, որ դու զինվորական ծառայության ընթացքում անտրուսիկ բանակում ծառայել ես, այս ժամանակն է դոգյալ ռազմական ոստիկանությունում աշխատել։ Ինքը քո բարեվարկությունը ստուգել է, թե չէ։ Ասենք այդ մեթոդը ոնց է էլի, կամ ասենք օրինակ Նիկոլ Փաշինյանի բարեվարկությունը, բարձրաստիճան պաշտոնատար անձ է, չէ՞, պիտի ստուգվի։ Ասենք օրինակ Արման Բաբաջանյանը կամ Շիրինյանը մատ իրանց համար հասկանալի մեթոդով ստուգել են Նիկոլ Փաշինյանի բարեվարկությունը, թե չէ։ Այդ ստուգման մեթոդը ոնց է, ասեք իմանանք, էլի, ասեք քոնը ոնց են ստուգել քո բարեվարկությունը։ Խոպ աման չեն խախտերը։
Ու նաև քանի որ ձեր հարցը սկսեցիք վարչապետի ասածով, ես նաև չեմ կարող բացառել, որ Հայաստանի Հանրապետության վարչապետն էլ որպես հայաստանյաց առաքելական եկեղեցու հավատավոր հետևորդ կաջակցի կամ ինչ որ ձևաչափով կմասնակցի այդ process-ին։ Օրենքով նման բան չկա։ Պետրոս, դու էլ արդեն դες քեզ ապուշի տեղ դնել։ Օրենքս ո՞րն է։ Օրենք, սահմանադրություն, անկախության հռչակագիր, կարգ, կանոն, այ քեզ բան։ Մարդը ինչ ուզում է պիտի անի, չէ։ Նիկոլ Փաշինյանն է, չէ։ Ուրեմն Ալիևը հանձնարարություն է տվել, ասել է կետած Գարեգին երկրորդ ամենայն հայոց կաթողիկոսին քերաստես, որովհետև ինքը Շվեյցարիայում ադրբեջանցիներին քննադատել է, Ալիևին քննադատել է, լմատել ասում արցախցիները իրավունքներ ունեն, պիտի վերադառնան, գերիները պիտի գան, եսի մինչեր կա։ Հիմա Ալիևը այս մարդուն հանձնարարություն է տվել։ Այդ մարդը պետք է հանձնարարությունը անի, չէ՞ որ մենա իշխանության ղեկի շարունակի հաջորդին թալանել, կեղեքել, հարստահարել, սպանել, ոչնչացնել։ Հիմա Ալիևի հանձնարարությունը չանի, ինչ հատ մի հատ օրենք կամ ինչ-որ մի հատ սահմանադրություն խանգարում է դրան, հա։ Ապուշի դարա էլի Պետրոս։ Ինչու հիմա։ Չէ՞ որ ըստ ձեր վարկածի այդ հիպոթետիկ երեխան արդեն բավական տարիքով է եւ հետեւաբար դա տասնամյակներ առաջ է հայտնի եղել։ Ինչու ինչ տարբերություն թե երբ։ Այդ ես եմ ձեզ հարցնում։ Ինչու հիմա։ Ես եմ պատասխանում, ինչ տարբերություն թե երբ։ Բայց ասեք ինչ կան դե հարցնելու Պետրոս, դու լուրերը տեղյակ չես, ես քեզ ամսաթվերով ասեմ։ Ինչու հիմա։ Որովհետև 2025 թվականի մայիսի 22-ին Ադրբեջանում մի հատ կոնֆերանսի ժամանակ Փաշազադեն ելույթ ունեցել քննադատել է հայ առաքելական եկեղեցուն ու հաջորդ օրը մայրաթորը դրան արձագանքել է։ Դրանից հետո 2025 թվականի մայիսի 28-ին ամենայն հայոց կաթողիկոսը Շվեյցարիայում ելույթ ունեցել, խոսել է Ադրբեջանի ռազմական հանցագործությունների, Թուրքիայի ցուցաբերած օգնության, Արցախայցյան դեմ իրականացված ցեղասպանության բռնի տեղահանության, նրանց վերադարձի իրավունքի գերիների վերադարձի Ադրբեջանի տարածքում հայկական քրիստոնեական մշակութային ժառանգության հուշարձանների ոչնչացման մասին։ Դա էլ է 28-ին մայիսի 29-ին կառավարության նիստում Նիկոլ Փաշինյանն արդեն հարձակվեց եկեղեցու վրա, այն չուլանները, կռավաթը, բոթասները, աղբը, շինարարություն բան։ 29-ին է եղել դա, ամսի 30-ից մարդուկանիք սկսեցին իրանց Facebook-յան գրառումները մինչև այսօր սրանել արդեն բերեկցել են ըստե։ Ինչու հիմա։ Որովհետև Իլամալև հիմա է տվել հանձնարարություն։ Դրա համար հիմա անցած տարի տվածելներ, անցած տարի կլեր։ Մի շաբաթ հետո տար, մի շաբաթ հետո կլներ։ Ո՞վ է որոշում էդի։ Շեֆն է որոշում։ Իղրամ Հեյդարիչը։ Ես եմ պատասխանում, ինչ տարբերություն թե երբ։ Ինչ տարբերություն, այսինքն որն է Պետրոս, ինչ տարբերություն։ Շեֆը Ալիևը երբ հանձնարարություն տալիս է, այդ վաղ տալու։ Քո համար ինչ տարբերություն երբ։ Կարևորը ըստե ժամկետը չի, կարևորը հանձնարարությունն է, որ մարդ ասել է անեն էս մարդիկ։ Որ մեկը չեն արել, որ էսի չանեն։ Այսինքն ինչ ցանկացած մի պայ ես զարթնում ենք եւ ասում ենք, բայց ինչի է ասես բան եղել, մենք այո, հարցի լեգիտիմությունը դրանից բնավ չի նվազում։ Այդ դու չես մենակ զարթում է Պետրոս, Ալիևն էլ է, չէ՞ զարթում։ Զարթում է, զանգում ասում է, հարբեցող ծաղրացու։ Հերեք չի քնես, արա, այսօր իսկի առավոտ շուտ է չես զարթնացել, մատ հեծանիվ քշեիր։ Վերկաց գնա կպի կաթողիկոսին։ Всё, հանձնարարությունը ստացավ, անում է։ Սա էլ երկրորդ սորթն է, այսինքն նա մի հատ անում է, հետո նոր սրանց WhatsApp-ով գրում ասում արա, ինչ եք ձերյակերներ վերենք էդ տենում եք, հանձնարարություն եք ստացել, պիտի անենք։ Դավայ, դու էլ գնա Պետրոսի մոտ։ Այդտենց։ Այո, բայց փորձում ենք հասկանալ ինչու է դա հիմա։ Իսկ ինչու ոչ։ Եթե դրա լեգիտիմությունը կար նաև 7 տարի առաջ։ Իսկ ինչու ոչ։ Այդ հարցի պատասխանը հետեւյալն է, երբ էլ լիներ։ 7 տարի առաջ Պետրոս ամեն ինչ կար, բացի Ալիևի հանձնարարությունից։ Չկար այդ հանձնարարությունը։ Ինքնագլուխ բաներ խո չեն անի։ Հիմա այլ ինֆորմացիայի մասին։ Ես ինչքան գիտեմ, կաթողիկոսը ՀՀ քաղաքացի է։ Այո։ Եվ նրա անձնական տվյալները պաշտպանված են օրենքով։ Ում է ինչ արել, ինչ ունի, դա անձնական տվյալ է եւ նա օրենքով պաշտպանված է։ Կներեք, որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի կտրիչ Ներսիսյան միանշանակ։ Ես ձեր հետ ամբողջությամբ համաձայն եմ։ Դեռ մեծ է ցինիզմը Պետրոս։ Մի քիչ առաջ ասում է, որ ինքը առաքելական եկեղեցու հետևորդ զավակ է, հետո ամենայն հայոց կաթողիկոսին դիմում է ավազանի անունով։ Ինչը որ ցանկացած հոգևորական էր, չեմ ասում վեապար Հայրապետի համար, ամենամեծ նվաստացումը ոչ մի եկեղեցու զավակ իրավունք չունի
քահանային անգամ դիմի ավազանի անունով, բայց ասում դե հիմա ասում են որպես Հայաստանի քաղաքացի տվյալներ ունի, բայց հիմա ասեք թե մեկը Հայաստանի քաղաքացի է, բայց դե գնաց է դառել է հոգևորական, մեկը Հայաստանի քաղաքացի է, գնաց է դառել է գիտնական, մեկը Հայաստանի քաղաքացի է, գնաց է դառել է սպորտսմեն, հենց որ ասեք մեկը դարձավ սպորտսմեն, չնայած ինքը Հայաստանի քաղաքացի է, ինքը արդեն իր իրավունքներից զրկվում է, արդեն իրավունքների ծավալը իրանք են որոշում, չի կարելի լինել հոգևորական, չէ, տվյալների պաշտպանություն, բան, ասես բան, գոյություն չունի, Պետրոս, այդ գիտես քեզ չի վերաբերում, հա? Բայց որպես հայաստանյա ծառայական եկեղեցու կաթողիկոս ինչպիսին ինքը փորձում է ներկայանալ։ Ոչ, այդպես չէ։ Կաթողիկոսը անձնական կյանքի գաղտնիություն չունի։ Չէ, չգիտեմ, որտեվ կաթողիկոսը ի սկզբանե իրավունք չունի կոնկրետ այդ տեսակի անձնական կյանք ունենալ, որ մի հատ էլ դրա գաղտնիությունը ապահովված լինի։ Լսի, դու եկել ես դառել ես հանրային հեռուստաընկերության քաղաքական մեկնաբան։ Всё, բրծավ քո էլ անձնական կյանքի գաղտնիության։ Երևի ասենք թե կարող է դու 10 տարեկանում մի հատ անշնորհքություն ես արել, ես մի հատ երեխա է ծնվել, մեծացել դառել է դեպուտատ։ Վերջ, դու չունես այդ գաղտնիությունը դա երաշխավորելու, որովհետև դու արդեն հանրային հեռուստաընկերության մեկնաբան ես։ Պարզ է։ Այ որ չլեիր ուրիշ բան։ Նույնիսկ սխալ անձնական կյանքը օրենքով պաշտպանված է։ Միանշանակ համաձայն եմ, դրա համար ասում եմ, թող պարոն Ներսիսյանը, Կտրիչ Ներսիսյանը հայտարարի, որ ինքը ունի նմանատիպ անձնական կյանք, խոստանում եմ ամեն կերպ աջակցել այդ անձնական կյանքի գաղտնիության պահպանմանը, որպես Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի падգամավոր։ Անձնական կյանքի գաղտնիություն ազգային ժողովի падգամավորները չեն պահպանում։ Անձնական կյանքի գաղտնիությունը օրենքով է երաշխավորված, իսկ падգամավորները պարտավոր են ենթարկվեն օրենքներին եւ բանսարկությամբ ու կեղծ տեղեկություններ չտարածեն առավել եւս մեր ժողովրդի համար կարեւորագույն հարցերի եւ թեմաների վերաբերյալ։ Հիմա մենք գիտենք, որ դուք ունեք անձնական կյանք, որ ես ունեմ անձնական կյանք, որ բոլորը ունեն անձնական կյանք, որտեղ մենք դրա իրավունքը ունենք։ Մենք դրանով ոչ մի հոգևոր ուխտ չենք խախտում, մենք դրանով երթմնազանցություն չենք անում։ Կարող ենք ունենալ անձնական կյանք եւ ունենք։ Դրա գաղտնիությունը այո ապահովում է օրենքով, բայց կա մարդ, կուսակրոն, քահանա, ով որ իրավունք չունի ունենալ նման անձնական կյանք։ Այդ որ օրենքում է գրած։ Դու պետական պաշտոնյա ես, չէ՞։ Պետական պաշտոնյան, եթե ինչ-որ բան ասում, պետք է հղում անի օրենքին։ Ասի, մատ խնդրում եմ ասա, թե Հայաստանի Հանրապետության որ օրենքում է գրած, որ հոգևորականը ինչ տիպի անձնական կյանք պիտի ունենա, ինչ պիտի չունենա։ Հայաստանը որևէ օրենք նման դասակարգում հոգևորականների, չգիտեմ, դասախոսների, գիտնականների, դերասանների, երգիչների, բանկի աշխատողների համար չունի, ասում Հայաստանի քաղաքացիներ ունեն հավասար իրավունքներ։ Այդ դասակարգումը դու որտից ես հեղինակ է, որ մի հատ էլ այդ պահանջները դնում ես, հələ մի հատ էլ ուզում ես հսկես, մի հատ էլ ուզում ես փոխես։ Եթե մենք նայում ենք կրոնի տեսակետից, քրիստոնեության եւ եկեղեցու կանոնադրության, Հայաստանի Հանրապետության սահմանադրության Հայաստանի Հանրապետության սահմանադրության տեսանկյունից եւս ընդհանրապես ոչինչ չի խանգարում հայտարարել, որ այսինչ մարդը ունի ընտանիք։ Դա անձնական կյանքի գաղտնիության։ Եթե մարդը կարող է ընտանիքը գաղտնի ապահովում, ինչի է հրապարակում։ Օրինակ, հիմա Պետրոսը կարող է Ժաննային առանձնապես չի ուզում բանը տեղ դնի, իր համար մի հատ ընկերուհի ճարե, այն էլ նորմալ գործի է հիմա, դրա հետ ինքը իր ալիշ-վելիշների մեջ է։ Քույժ գործն արա։ Քո ինչ գործն է։ Դե մենք այդ ընտանիքի ոչ անդամների անունն ենք բացահայտել, ոչ էլ առհասարակ հենց հիմա էլ օգտվելով առիթից խնդրում ու հորդորում եմ մեր քաղաքացիներին չտարածել ոչ Գարեգինբեի կնոջ, ոչ դստեր, ոչ լուսանկարները, ոչ անունները, ոչ էլ ինչ-որ մի բան։ Իսկ ես քեզ հորդորում եմ, Վահագ, որ դու տարածես քո կնոջ, քո դստեր, ունես կին արա դու։ Եկա մարդ ես արա։ Մի հատ կնոջ սիրու չես արժանացել մինչև հիմա, բացի այն ինչ որ էլ այդ բանակինը դե բանակում կին ինչ գործ ունի։ Մեկ դու քո անձնական կյանքը մի հատ ստեղծի, դες հələ ինչ բան է անձնական կյանք, նոր անցի ուրիշներին ստեղծելու։ Եկա մարդես մինչև հիմա մորդ մորքուրիդ հետ ես ապրում, արա։ Գոնե կնգամ մի խայտարակարա հերախոսը չալիկ է տվել էր ձեռը ուղարկել էր Սրբազանի ակցիայի երեխեքի մոտ։ Գոնե դրան խայտարակ մի արա։ Եկա կնիկա, մեղքելա։
Քաշել ես, քծել ես քո կեղտոտ քաղաքական խաղերի մեջ։ Սա մենք այս գիծը մենք կներեք միանշանակ պահում ենք, բայց հիմա ձևացնել թե վայ գիտեք ինչ կա, ճիշտ է նա իրավունք չունի, բայց ունի, բայց որ ունի դուք իրավունք չունեք դրա մասին խոսել, ձեռենք առնում ենք ինքներս մեզ։ Պետրոս, այս նույն խոսակցությունը, որ դու, ասենք ելներ ոչ թե Հայաստանի հեռուստաընկերության մեկնաբան, այլ Վրաստանի, ու կանչեր Վրաստանի խորհրդանի միած sense պատգամավորի, ու նստեիք այդ թեմայով խոսեիք վրաց պատրիարքի մասին։ Գիտես ձեր այդ ինչ էր ելելու, ասենք այդ խոսակցությունը ավարտելուց եթերից մի ժամ հետո ձեր երկուսի հետ կապված ինչ կլներ, եթե դուք այդ նույն բանը անեիք Վրաստանում։ Գիտես ինչ։ Գիտես դու Վահագ։ Պետրոս խոսի միսի ինչ արժի։ Չալաղաժները չէ, մատերը մեկել են փափուկները։ Չգիտես կինը։ Վահագ, խոսի միսն ինչ արժերա։ Չգիտեք։ Գոնե էդ իմացեք կարա։ Այս ամենը ուղղված է մեր ինքնության եւ եկեղեցու դեմ։ Ասում են ձեր ընդդիմախոսները։ Որ ամենը նկատի ունեն կուսակրոնության ուխտը խախտելը։ Այդ մասին բարձրաձայնելը, ասելով որ կաթողիկոսը պետք է հեռանա, սա պատերազմ է։ Այսինքն բուն process-ը մեր ինքնության դեմ չի։ Ես հարց չեմ ավարտել։ Խնդրեմ։ Այ Ադրբեջանի հոգևոր առաջնորդն էլ խոսած մեր եկեղեցու դեմ եւ դրան զուգահեռ դուք սկսեցիք հարվածել կաթողիկոսին, ասում է ընդդիմությունը։ Մեր ընդդիմության ֆանտազիան իհարկե անգերազանցելի է, բայց այնուամենայնիվ։ Այսինքն բուն process-ը, որ հայ առաքելական եկեղեցու գլխավոր հովիվը կարող է փաստացի խախտած լինել Աստծո առաջ իր կապած ուխտը, երթմնազանց լինել, փաստացի սրբապղծություն անել, դա բան չի, որպես այդպեսին։ Այդ եկեղեցու գլխավոր հովի հետ կապ չունի։ Այդ Ալիևի գլխավոր ոչխարի հետ կապ ունի, որ Ալիևը հանձնարարություն է տվել իր գլխավոր ոչխարին, գլխավոր ոչխարն էլ մի հատ ֆաս հրաման է տվել իր ենթակա կենդանիներին ու նրանք հարձակվել են մեր հոգևոր հովի վրա։ Էսա մեխանիզմը, որին է Պետրոսն էլ է գլխի ինգե հասկացել։ Դաժե Պետրոսը։ Պետրոսով է քեզ 20 անգամ բացատրել, որ դա դու հասկացել ես։ Ինչու եք պայմանավորում նախկին իշխանությունների այսպես կատաղի պաշտպանությունը։ Բայց նախկին իշխանությունից ով է դες կատաղի պաշտպանը Պետրոս։ Գրզոն թե Տիլի Գագոն։ Նախկին իշխանությունները դրանք են։ Նախկին իշխանություններից լիքը մարդ, օրինակ փոխվարչապետն է Տիգրանը Խաչատրյան, այն վերահսկիչ պալատի նախագահն է Ատոմը Ջանջուղազյան, հիմիկվա։ Ասեք դրանցից ո՞ր մեկն է պաշտպանը։ Եթե նկատի ունես հանրապետական կուսակցություն իր գաղափարախոսությամբ ազգային պահպանողական կուսակցությունն է։ Այն ինչ որ վերաբերում է ազգային արժեքներին, այն ինչ որ վերաբերում է ավանդույթներին, այդ կուսակցության գաղափարական հիմքն է դա պաշտպանելը։ Այդ թվում Հայաստանից առաքելական սուրբ եկեղեցին։ Այս սրանք են, որ ոչ մի արժեք, ոչ մի գաղափարախոսություն չունեն։ Պարոն Ալեքսեյան, չեք կարծում, որ սա իշխանության կողմից այդ արդարացի հարցադրում անելով իրականում նաև վրեժ է եկեղեցուց իր քաղաքական դիրքորոշման համար։ Ինքը ձեր դեմ է, ակնհայտ ասում է հեռացեք եւ դուք հիմա դրա համար ասում եք հեռացեք, դե հիմա ստացեք։ Բնավ։ Պետրոս, նոր մի քիչ առաջ դու ես ասում, որ այդ պահանջը ապօրինի է, անձնական կյանքի տվյալներին է վերաբերում, սահմանադրության խախտում, օրենքի խախտում է, եկար ֆռացիր դարձար բան։ Արդարացի պահանջ։ Մի հարց առաջ սա անօրինական պահանջ էր, Նաուշտի կա կանջիտ, ընդից բան ասին քեզ արդեն լսել են այդ հարցազրույցը, ասում են որ ապուշ չես Վահագին ասացի նման։ Կարող է դու ապուշ ես Պետրոս, ասա որ դա անօրինական չի, չես ասում անօրինական, ասա որ արդարացի պահանջը։ Ճիշտ է, արդարացի է պահանջը բան։ Դառավ արդարացի։ Դու էլ ես արդարացի։ Եթե նման բան լիներ, դա 20 թվականին կանեինք այդ ձեր հարցի պատասխանը իդեպ ամենասկզբում։ Ինչի հիմա 20 թվականին կանեինք, 21-ին կանեինք, երբ որ հրաժարական էին պահանջում։ Չէ կարե, այս չի մանում, հա։
Անգելա ուտելով չի մացե, որ 18 թվի հունիսից սկսել են նոր Հայաստան, նոր Հայրապետ շարժումը, որ 19 թվից էլ են եկեղեցու դեմ, երբ որ կաթողիկոսը Քոչարյանի խափաման միջոցի հարց բարձրացրեց, միջնորդություն արեց, որ 21 թվին այո, հրաժարականի պահանջից հետո են հարձակվել եկեղեցու վրա, որ 22 թվին են հարձակվել եկեղեցու վրա, որ 23 թվին Արցախվան, երբ որ Արցախի թեմը պաշտպանելու որոշում կայացվեց, որ 24 թվին սրբազան շարժում եղավ, չեն նոր են անում, երբեք չեն արել։ Ինչ եկել եք իշխանության, հարձակվել եք, ուղղակի էս մի անգամ այնց արդեն լուրջ է, էլի, դե շեֆին են կպե, ախպեր։ Իլհամ Ալիևին են կպե։ Այն ժամանակ էլ իրանց հրաժարականն էին պահանջում, էլ ինչ-որ մի ձևի վիրավորում էին եկեղեցուն, ինչ ասում էին, յոլա են տա, հիմա եկը արդեն չափները անցել են, ասել են ընդ որ Իլհամ Ալիևին են քննադատում, ասում են հայերին ցեղասպանության ես ենթարկե ռազմական հանցագործություն։ Կտնակ էսա ոնց է ալնում։ Չկա անցած տարի կանեինք, երբ որ հայտնի այն մյուսը բաներ անում փողոցներում գառեր գրկում, այդ ժամանակ կանեինք։ Դե հիմա հոգեվորականը գառա գրկում, հիմա ինչա թե քեզ դուր գալու համար պետք է մի հատ խոզ գրկեր, Վահագ, հա։ Երբ ես տեսել խոզին գրկեն։ Լսի, քո մանկության նկարներից դու ինչի չես հրապարակում, Վահագ։ Պուճու ժամանակ ասեք, որ մամադ քեզ գրի։ Օրինակ այն Ալենը մի քանի նկար էլի դրել են թքելու տրեյնինգները, բաները, որ անցել էր այդ ժամանակ շատրվանների, պատկերացնում ես դրան տալու շատրվանների մոտ թքել է սովորած։ Դու քո մանկությունից չի նկարներ չես դնում, Վահագ, ասենք մամադ քեզ գրկած։ Այս process-ը ամբողջությամբ ապա քաղաքական է։ Ինչքան էլ որ իրանց քաղաքական նարատիվներով փորձեն process-ը քաղաքականացնել, միևնույնն է ապա քաղաքական։ Ճիշտ ասում, Պետրոս, ինչ քաղաքական։ Էսի Ալիևի պահանջը կատարելը խոյետի բան չի, քաղաքական չի, դա ուղղակի ղեկավարի նկատմամբ հարգանքի դրսևորում, դա ծառայողական պարտաճանաչություն ընդհանրապես։ Հիմա ձեր ընդդիմադիրները ասում են, տեսեք, դուք ասում եք, որ եկեղեցին ինչ որ մի բան այն չի սխալ արել եւ այլն, եւ ասում եք պետքա սխալը իր այն ուխտը կամ այդ երթումը չի պայել եւ այլն պետք է հեռանա։ Հիմա ասում են դուք էլ ձեր կառավարության ծրագիրը չեք իրականացրել։ Հեռացեք միասին։ Բայց էլ չէ միասին։ Ինչ կապ ունեն իրանք եկեղեցու հետ, Պետրոս։ Այսինքն իրանք կառավարության ծրագիրը չեն կատարել, ժողովրդին տված իրանք խոստումները չեն կատարել, եկեղեցին պիտի հեռանա, հա, պիտի եկեղեցին վերանա, որովհետեւ Նիկոլ Փաշինյանն ու Վահագ Ալեքսանյանը ժողովրդին խաբել են, իրանք խոստումները չեն կատարել։ Ոչ, եկեղեցին պիտի մնա եկեղեցի, ժողովրդին խափեբայությունը, խարդախությունը, շարլատանությունը մեղք է։ Պիտի ծնկա չոք, այդան եկեղեցի, չոքեն վեապարի առաջ, չոքեն սրբազանների առաջ, մեղքերի թողություն խնդրեն, դրանք կամ թողություն կտան կամ գավազանը կտան։ Արդեն իրանք պիտի որոշեն։ Գավազանը լավ բան է, Վահագ։ Շատ հետաքրքիր։ Ինչու՞ նա պետքա խախտի հեռանա, դուք կառավարության ծրագիրը չանեք, չհեռանաք։ Ինչու՞։ Կառավարության ծրագիրը մեր անել չանելու մասին գնահատական Հայաստանի Հանրապետության քաղաքացիները տալու հնարավորություն ունեն ընդամենը մի տարուց։ Դե գետ։ Քաղաքացիները ամեն անգամ հանձնարարությունները քո չպիտի որ կատարեն։ Քաղաքացիները քեզ ընտրել են падգամավոր, սահմանադրությամբ էլ ասում են, որ падգամավորն է վերահսկում կառավարության գործունեությունը եւ ծրագրի կատարումը։ Եվ եթե կառավարությունը ծրագիրը չի կատարել, իսկ հիմա բոլորս արձանագրում ենք, որ չի կատարել, դրա համար կա վարչապետին անվստահություն հայտնելու impeachment-ի հնարավորություն, որը դու պարտավոր ես կիրառես։ Եվ եթե դու քո պարտականությունը չես կատարում, ոչ թե պետք է քաղաքացուն ասես, գիտես ինչ, ես իմ պարտականությունները չեմ կատարել, իսկ մի հատ էլ հնարավորություն պարտականությունները չկատարելու։ Այդ ճիշտ հակառակը, քեզ տանում ենք, հանձնում ենք դատախազին, դատախազն տանում է, հանձնում է։ Պետրոս, դու տեսել չիմացար խոզի միսն ինչ արժի։ Մատ այդ նաշնիկը որ դրած ականջի հետ որ քեզ խոսում են, չես կարա մատ այն աղջիկին հազանգես, հարցնես, ասես մատ զանգ են գումի շուկա տնան այս պահին խոզի միսը ինչ արժի։ Մենք մինչև այս հաղորդման վերջ պետք է գինը տենց է չիմանանք։ Դեռ մի տարուց էլ ավելի քիչ ժամանակ հետո։ Հա, բայց առնվազն Արցախի թեմայով չի ստացվել ձեր ծրագիրը։ Շատ լավ, եւ դրա համար 5 տարի է դա արդեն արձանագրված է, հետեւաբար հեռացեք։ Եվ դրա համար մեր քաղաքացիները կարողանան իրենց գնահատականը տալ մեր արածի ու չարածի վերաբերյալ 1 տարուց էլ քիչ ժամանակ անց։ Պետրոս, դու ասում ես հեռացեք, սրա հետո կանչում բերում նստասում ես մոտդ։ Բանա որ պիտի հեռանա։ Փոխանակ դու հեռացնես դրան։ Շաբաթը մեկ կանչում ես հանրային հեռուստաընկերություն։
Պարոն Ալեքսանյան, չեք կարծում, որ որքան կարևոր է բովանդակությունը խնդրի, նույնքան կարևոր է ձևը, մանավանդ, երբ որ խոսքը վերաբերվում է այնպիսի կառույցի, ինչպիսին եկեղեցին է։ Իհարկե։ Արդյոք դուք կոռեկտ եք համարում են ձևը, որով դուք այս հարցադրումը բարձրացնում եք, խոսում եք, քննարկում եք, բանավիճում եք։ Հիմա կոռեկտ չեք համարում մեր այս երկխոսությունը։ Ձերը երկխոս, բայց ձերը երբ է երկխոսություն։ Ձերը խրխռոց է։ Ստե խրխռոց, ընդե խրխռոց, ստե խրխռոց, ընդե խրխռոց։ Դա երկխոսություն եք դուք համարում։ Այս պարագայում խոսքը ուզեք, չուզեք ասոցացվում է նաև եկեղեցու հետ։ Ստե միայն անձի կամ կաթողիկոսի ինչ որ բանի խնդիրը չի եպիսկոպոսի։ Նաև եկեղեցու մասին։ Բուն խնդիրը այդքան եկեղեցու հետ էական չի, հա, տենց եկեղեցու համար այդ քերակնոջ հետ կենակցելու փաստը որպես այդպեսին այդքան եկեղեցու վրա խարան չի, ինչքան դրա մասին բարձրաձայնելու ձևն է, բան։ Վահագ, դու քերակին ունես, Վահագ։ Ասենք հեր չունես, հասկացանք ուրեմն հերողբերը չունես, ուրեմն հերողբոր կնիգե չունես։ Բայց մեր հետ կա փառքոս։ Քերի կա, քերակին կա, ինչ կապեր ունես, ինչ ունես ասել, այդ քերականոջ թեման, այդ ցնդաբանությունը, այդ զառանցանքը, որ վարչապետը դուսա տվե։ Այդ ինչի է այդպես սիրտը այդպես մաժեն, այդպես ընկեբերանը դուշ չի գալի։ Բան կա ասելու արա, ասա պրսի։ Այո։ Որտեղ դա պետությունն է անում։ Չէ, հազար ներողություն իհարկե, բայց ես այդ կեղծավոր համակարգի հետ համաձայն չեմ։ Ճիշտ եք ասում։ Ես այդ ձևի հետ կներեք, համաձայն չեմ, որ կարելի է քերու կնոջ հետ կենակցել, դա ասոցացնել, բերել կապել եկեղեցու ջանին։ Էլի քերու կնի։ Վահագ, ձեր խմբակցության քերակին նով է։ Արա կարող է դուք մի բան այն չեք անում, արա դրա համար էլ է ձեր խմբակցության նիստերը սա գախնի, սա փակ, դուրը փակում նստում եք։ Արա, ես արդեն մոտ արապես գլխի եմ ընկնում որնա։ Հա, նխեղճ աղջիկն էլ հենց գնացել էր Կիրանցի պատերի տակ դրա համար։ Արա մի արեք այդպես բան։ Մի արեք այդպես բան, արա։ Անունը դրել եք բան եք, հա, այնց քողարկում եք, էլի։ Քերակինա։ Անամոտ։ Բայց դրա արտահայտման ինչ որ մի ձև պետք է ինքնին բան լինի։ Այ դա եկեղեցու վրա խարանա։ Եկեղեցու վրա խարանա սեփական քերու կնոջ հետ կենակցելը։ Այո, դա խարանա, բայց այդ ձևով արտահայտվելը եւս մի խարանի ավելացում է։ Իսկ գուցե պետք է այդ խարանները այնքան ավելացնել, որ այդ բոլոր խարանավորները վեր կենան ու որպես խարան հեռանան մեր եկեղեցուց ուղակի։ Ուղղակի այս բոլոր խարանողները, այսինքն խաժամուղ խարանողները, այսինքն դուք սաղով իրար հետ պետք է հավաքվեք ու մեր երկրից հեռանաք։ Գնաք ձեր երկիրը, ձեր սիրելի երկիրը, ձեր հոգևոր առաջնորդների երկիրը, որպեսզի իրանք այդ ձեզ տենան ուրախանան, մեր երկրի վրա աշկ չդնեն։ Երբ մեր համառության մեջ գրած է, որ եկեղեցին անջատա պետությունից։ Իհարկե։ Հետևաբար պետությունն էլ անջատա եկեղեցուց։ Իհարկե։ Սա չի նշանակում, որ պետությունը նույնիսկ թերացման դեպքում չպետք է խառնվի եկեղեցու գործերին։ Պետությունը չի խառնվում։ Պետրոս, մենակ սահմանադրությունը չի։ Ես հեսա քեզ մի քիչ լուսավորեմ, դու իմացի։ Ուրեմն սահմանադրությունից բացի, որտեղ որ ասում է եկեղեցին անջատա պետությունից, նաև կա հենց սահմանադրության 18-րդ հոդված, որտեղ գնահատում է հենց հատկապես հայաստանյաց առաքելական եկեղեցուները։ Կա նաև 1991 թվականի հունիսի 17-ի օրենք, կոչվում է Խղճի ազատության եւ կրոնական կազմակերպությունների մասին օրենք, որի 6-րդ գլուխը կոչվում է կրոնական կազմակերպությունների եւ պետության հարաբերությունները։ Կա հոդված 17, որտեղ գրած է. պետությունը չի միջամտում եկեղեցու եւ կրոնական կազմակերպությունների օրենքին համապատասխանող գործունեությանը եւ ներքին կյանքին, արգելում է եկեղեցիների եւ կրոնական կազմակերպությունների կառուցվածքում որևէ պետական մարմնի կամ նրա հանձնարարությունները կատարող անձի գործունեություն։ Էսի հիմիկվա գործող օրենքով է։
Միևնույն ժամանակ Հայաստանյան առաքելական եկեղեցին որպես ազգային եկեղեցի Հայաստանի Հանրապետության հետ ունի իր հարաբերությունները կարգավորող 2007 թվականի առանձին օրենք։ Դա կոչվում է Հայաստանի Հանրապետության եւ Հայաստանյան առաքելական Սուրբ եկեղեցու հարաբերությունների մասին օրենքը 22 փետրվարի 2007 թիվ։ Ու մի հատ էլ կա քրեական օրենսգիրք 209 հոդված, որտեղ ասում է. անձի խղճի կամ դավանանքի ազատության իրավունքի իրականացումը, այդ թվում կրոնական կազմակերպության օրինական գործունեությունը կամ կրոնական ծեսի կատարումը խոչընդոտելը համարվում է հանցագործություն։ Այդ հանցագործությունը առավել խիստ պատիժ է սահմանում, եթե դա իրականացվում է իշխանական կամ ծառայողական լիազորությունները կամ դրանցով պայմանավորված ազդեցությունն օգտագործելով պատժվում է մինչև 2 տարի ժամկետով։ Հիմա սա Նիկոլ Փաշինյանը եւ մյուս ԿՊ-ականները ոչ թե պետք է ստեն նստած լինեին, այլ արդեն պետք է նստած լինեին, որտե սրանց տանեն։ Արա կանանցը առանձին է, պետական պաշտոնյաներին առանձին է, ԿԳԲ-ին առանձին է, բայց կենթանատեսակներին է որն է Պետրոս։ Բոյնի, աչա բոյնին ուրիշ բան, արա բոյնին ինչ կապ ունի քրեակատարողականի հետ։ Լավ, ասենք խազայստվենի, հան ընդ թո это ну բարաշենի խազայստվենի, բայց ընդ պետք է նստած լիներ սա արդեն, ոչ թե հանրային հեռուստաընկերությունում։ Մեր օրենքներով, հիմիկվա օրենքներով։ Կա խնդիր։ Դուք ունեք կոնկուրենտ վարչապետի տեխնացու, Մասիսի քաղաքապետը։ Ցնցված եք ես լուրից թե ոչ։ Իրապես այո։ Անսպասելի էր։ Միանշանակ։ Ինձ թվում էր ամեն դեպքում Սերժ Սարգսյանը կամ Ռոբերտ Քոչյանն իրաց մեջ այդքան տղամարդկություն ու համարձակություն կգտնեն անձամբ գալու կանգնել ազգային ժողովի առաջ, բայց չգտան ակնհայտորեն։ Այն բան կա, էլ արա էսի հիվանդ է, լուրջ եմ ասում Պետրոս։ Արա մատ իսկ կարաս ասես, Ռոբերտ Քոչյանը, Սերժ Սարգսյանը ինչ կապ ունեն վարչապետին անվստահության երկու գործընթացների հետ, որը սկսել է ազգային ժողովում։ Ազգային ժողովի падգամավորները, որոնցից մեկն էլ դու ես, մի ուրիշ падգամավորներ նախաձեռնել են անվստահության գործընթաց, առաջադրել են վարչապետի տեխնացու։ Երկուսն առաջադրել են Էդմոն Մանուկյանի տեխնացությունը, 6-ը առաջադրել են Դավիթ Համբարձումյանի տեխնատությունը։ Ռոբերտ Քոչարյանն ու Սերժ Սարգսյանը ինչ կապ ունեն։ Ամբողջ աշխարհ խոսում է Ռոբերտ Քոչյանը, Սերժ Սարգսյանն իրար հետ լավ են, լավ չեն, դրա կողմնակիցները դրան են բան ասում, դրա։ Ձեր համար հələ մնացել է Ռոբերտ Քոչյանն ու Սերժ Սարգսյանը։ Հիվանդ ես դու արա։ Հիվան, ինչ անի քեզ Ռոբերտ Քոչյանն ու Սերժ Սարգսյանը, որ դու դզվես։ Մենք քերակին անեն քեզի դզվես։ Ինչ անեն քեզ, որ դու դզվես։ Նա ունի մի քանի քրեական գործեր ունի, բայց դե այդ քրեական գործերը ես ինչ հիշում եմ կան վերջի չի երևում, բայց ունի մի քանի դրական կողմեր որպես վարչապետի տեխնացու։ Քրեական գործ հեսա դուք եք ունենալ, դուք հո գործերի մասի մտածի։ Այդ քրեական գործը գիտես ինչ ունի Պետրոս, որտեղ ընդդիմադիր գործիչ է, այդ ընդդիմադիր գործիչներից ո՞ր մեկը չունի քրեական գործ։ Կարաս մի հատ ընդդիմադիր գործիչ ասես, որ քրեական գործ չունի։ Այսինքն իրանք մի հատ հանիրավի քրեական գործեր մեր դեմ հարուցում են, ու իր դեմ քրեական գործ, իմասեքի մասին է խոսում, իր դեմ քրեական գործ կա, որովհետև ինքը մեզ քննադատել է մեր սահմանադրական դատարանի հանցագործեր են, ախպեր սախ։ Նա միակ հանրապետականն է, որ հաղթել է ձեզ ընտրություններում։ Նա մեզ չի հաղթել ընտրություններում, նա պատիվ ունեմի տեխնացու է եղել պատգամավորության ու պարտվել է։ Իսկ դու գիտես, քանի հատ հանրապետական կա Պետրոս, որ գնացել է դառել է ԿՊ-ական, որ նախկինում եղել են հանրապետական, հիմա նշանը փոխել են, խփել են ԿՊ, գնացել նորից դառել են համայնքի ղեկավար։ Դրանց տեղը գիտես դու, կասես ցուցակ կտա, մենակ Վայոց Ձորինը որ տամ քեզ երիքա։ Բայց որպես տեխնացու Մասիսի թիմում հաղթել է։ Դե որպես տեխնացու գնացել էր, չգիտեմ ինչ, իմ տանձը ինչ որ ցենց մի հատ դաշինք էր կազմել, տենց որ հանրապետականի հետ մաքսիմալ քիչ ասոցացվի, տենց ինչ որ եղանակներով, հա, ընտրվել է համայնքապետ։ Իմ տանձը դաշինք հեսա կասեմ ինչ կարելի անել այդ տանձի հետ։ Բա որ դու դաշինք կազմես այդ դաշինքը ոնց է կոչվելու Վահակ, ասենք իմ անտրուսիկ դաշինքը, հայ դաշինքի առաջի համարը լես դու, երկրորդ համարը լինի Մելքոնյան Գագոն, երրորդ համարն էլ լինի Արաքին պիտի լինի, 3-ից մեկը պիտի Լուլուն։
ու էդի կոչվի իմ անտրուսիկ դաշինքը։ Այդ կարած դու մենակ ստեղծես, չէ՞։ Ձեռար մի մարդու վստահությունը չարժանացած մարդը Պետրոս, մի մարդու ընտրություններում ժողովրդի վստահ Հայաստանի ամենամեծ համայնքներից մեկում ժողովրդի վստահությամբ իրանց իշխանության օրոք իրանց հաղթած մարդուն փորձում է հեգնիսա այս տանձը Ինչա անկեղծ Հիմա Սերժ Սարգսյանի վախերի արտացոլումները տարբեր դրսևորումներ են ունենում առհասարակ Սերժ Սարգսյանի ու Ռոբերտ Քոչարյանի էլի չառանձնացնենք սիամական երկվորյակներին իրարից Երկուսով վախենում ու սարսափում են գան ազգային ժողով հիմա ամեն մեկը մի 20 հատ sense ինչ որ պոտենցիալ տեխնացու կարա առաջ բրդի ասի ինքնա ձեռեք առնում ժողովուրդ ջան Գտեք այդ տղամարդկությունը ձեր մեջ պարունակեք գտեք այդ տղամարդկությունը ձեր մեջ պարունակեք Սերժ Սարգսյան եւ Ռոբերտ Քոչարյան եկեք ազգային ժողով Տղամարդու կարիք ունի սա էլի Պետրոս տղամարդկություն ա ուզում էդի սրա այս բանակի հուշերը չէ սրա տուն ամբողջ կյանքը քանդելու է այդ անտրուսիկ տղամարդկություն տեսած հուշերը ամբողջ կյանքը իրան հետապնդում է Ինչու իրանք անձամբ պետք է գան ես չեմ հասկանում Պատկերացրու ինչքան པարզ բան ելնի Պետրոս որ դու նույնիսկ դու չհասկանաս էլի Ո ինչ հասկանաս ապուշ դուսը նոր ասում ես չէ մենք ապուշ ենք մեզ ապուշի տեղ դրեք մեր ապուշի տեղ մի դրեք բան ապուշ դուսը տալ էլի այն աստիճան որ նույնիսկ դու չես հասկանում Տեխնացու են ընտրել Տեխնացուն կգա եթե հավաքվի ձայներ այստեղ սա խնդիրը Հովիկ Աղազարյանը եւ ձեր մյուս նախկին ֆրակցիայի անդամը հայտարարել են որ եթե հանրապետականից լինի չեն տա ձայն հետեւաբար որպեսզի նա տեխնացու դառնա այ միջալոց Հայաստան դաշինքը հայտարարեց որ իր ձայները կտա Պակասում են ձեզանից ձայներ Թե մենք չենք տա այդ ձայները թող գնան իրանք իրար մեջ գտնեն այդ ձայները Մենքը որն արա ամեն падգամավոր ինքն է որոշում թե որ հարցի վերաբերյալ ինչ պիտի որոշի այսինքն դու որոշում ես թե ուրիշ падգամավոր ինչ պիտի անի հա դատախազը գիտի այդ մասին Վահագ որ դու համանդրական կարգի տապալում ես արել որ դու այլ падգամավորի գործունեության վրա ներգործություն ունես որ դու այլ падգամավորի անունից հայտարարություններ ես անում որ իրավունքը չունես մի падգամավոր դու ես մի падգամավորն էլ մեր արխասն է Դու ինչ գործ ունես որոշես, մեր արխասը ինչ պիտի անի։ Արխասը լավն է, արխաս չի բողոքում։ Անչեք են ինձ անում որ բողոքի։ Արա չէ, նի ռևազներ խառնել եմ այն մարդը արխասին։ Լավ։ Չնայած չգիտեմ, եթե Ռոբերտ Քոչարյանը կամ Սերժ Սարգսյանը լինի, մենակ նրանց ազգային ժողով բերելու համար կարելի էր մտածել այդ հարցը։ Չէ, ես ձեր տեղը լինեի, ես կտայի հենց Դավիթ Համբարձումյանն էր կարծեմ, Համբարձումյանի համար ուղղակի նրան լսեինք, որտեվ ես իր քաղաքական, աշխարհակաղակական թեզերը կյանքում չեմ լսել։ Պետրոս Վարդու թեզերը լսելու համար քաղաքական, աշխարհակաղակական մարդուն հրավիրում են հարցազրույցի, որ իրան չես հրավիրի հարցազրույցի, մենակ այն բանի համար, որ ինքը անդիմադիր գործի, չէ, անդիմադիր կա։ Սարիկին հրավիրում էիր։ Բա Մասիսի համայնքի ավականու ընտրություններից առաջ տեխնացուներին չի հրավիրում, որպեսզի լսեիր։ Մի հատ Լևոն Բարսեղյանի չափ է չկար։ Մասիս համայնքի ընտրված ղեկավարը բան դու քաղաքական աշխարհակաղակական մենակ լսում ես այդպես հզոր քաղաքական եւ աշխարհակաղակական գործիչներից որոնցից մեկն էլ Վահագն Ալեքսանյանն է անտրոսիկ դաշինքի առաջնորդը Իսկ ինքն էլ չի լսել իր աշխարհակաղակական ու քաղաքական թեզերը, ինձ թվում է իր համար էլ հետաքրքիր փորձառություն կլինի լսել իր։ Բա թույլ տվեք, էդ եմ ասում։ Դե մենք ինչ ունենք թույլ տալու, Երկու ձայն տվեք, թող մենք չենք տալու, թող բերեն, լսեն, ինքն էլ լսի, ծանոթանա ինքն իր հետ որպես աշխարհակաղակական ու քաղաքական մտքեր արտահայտող անձնավորություն։ Պետրոս արդեն 5-րդ անգամա սրան կանչում ես։ Դավիթ Համբարձումյանին կանչալ այդ հարցազրույց Պետրոս Ղազարյան հաղորդաշարը հանրային հեռուստաընկերության вообще սարքել եք Խրյուշա ոդքասթը։ Երկուսով նստած բանը Խրյուշա է, չէ՞, բարի գիշեր երեխաների մի, հա, Խրյուշիկը։ Խրյուշա ոդքասթ եք սարքել։ Բա ուրիշ մարդ կանչեք, ուրիշ կարծիք էլ լսեք, եթե այդքան շատ եք ուզում կարծիք լսեք։ Գուցե ինքն իրեն Իմիջիալս մենք պատիվ ունեմի վարչապետի տեխնացուին հրավիրում ենք եթեր պարոն Դավիթ Համբարձումյանին, որովհետև համաձայն եք, եթե մարդը վարչապետի տեխնացու է, մարդիկ իրավունք ունեն իմանալու նրա տեսակետները։ Ահա, դրա նրա պաստորեն առաջարկություններ կարողանում ես ընդունես։ Չէ, դու մինչև հիմա
աշխարհաքաղաքական հարցերի վերաբերյալ որպես ԲՀԿ-ի ցուցակի երկրորդ համարի տեխնացու քո համար ցանկալի է մշտապես լսել ԲՀԿ-ի երիտասարդական կազմակերպության միջոցառումներին դրամոտ կանգնող եւ մի հատ աթոռ չճարող նստող աշխարհաքաղաքական վերլուծաբան Վահագն Ալեքսանյանի տեսակետները։ Չէ՞։ Հուսանք կստացվի։ Արդյոք դա լավ միտք է մարդկանց համար, թե ոչ չեմ կարող ասել, բայց տեսականորեն դուք ճիշտ եք։ Շնորհակալություն։ Ձեզ նույնպես։ Պետրոս, մինչև դու Դավիթ Համբարձումյանին կկանչես քո հաղորդումներին որպես հյուր, իմացի, որ ես եմ քեզ միշտ կանչում Անտիֆեյի Ղազարյան versus Ղազարյան նախագծին որպես հյուր։ Դենամ կգաս հələ մի հատ քո աշխարհաքաղաքական տեսակետներն լսենք, ասենք դառնաս հաղորդավար Պետրոս Կարլսն։ Արա Կարլսն քեզ ինչքան կսազի Պետրոս, մի հատ այն բանից հագցնենք քեզ, այն ֆռիկով շորից հագցնենք, ըլս Պետրոս Կարլսն։ Մեր հաղորդումն էլ թող կոչվի Ղազարյան versus Կարլսը։ Պատկերացնու ինչքան հաճելի կլինի։ Անտիֆեյը ներկայացնում է Ղազարյան versus Կարլսն եւ մեր այսօրվա հյուրն է Պետրոս Կարլսը։ Շնորհակալություն։